Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktin e. Շնորհակալ եմ. Այս փաստաթուղթը այս համաձայնագիրը հիմված է երկու փաստաթղթերի վրա, որոնք մենք չենք տեսել. Չգիտեմ դուք տեսել եք թե չէ. Իմ հարցը առաջի հարցը հետևյալն է. Սահմանադրական դատարանը սահմանադրությանը համապատասխանով է ճանաչել այս համաձայնագիրը. Արդյոք այդ իմ նշած փաստաթղթերը սահմանադրական դատարան մտել են, սահմանադրական դատարանը դրանք տեսել է. Առաջին հարցը. Երկրորդը. Այս իշխանությունը հայտարարում է, որ ԵՄ-ն ճանաչում է Հայաստանի ինքնիշխան տարածքը ի տարբերություն ՀԱՊԿ-ի. Այսինքն ԵՄ-ն հայտարարությունների մակարդակով իհարկե։ Թվարկում է այս իշխանությունը այն նախ 32, ապա 31 գյուղերը, որոնց կենսական տարածքները օկուպացված են Ադրբեջանի կողմից, նրանց մեծ մասը օկուպացվել են ԵՄ դիտորդական առաքելության արդեն այստեղ եղած ժամանակ։ Ինչև է դա կանխարգել, բեր ինչ է արվել։ Եվ դուք երաշխիք ունեք, որ վաղը նման մի պարագայի կրկնվելու պարագայում մենք նորից չենք ունենալու նույն իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Փաստաթուղթը ներկայացվել է Սահմանադրական դատարան և կարծում եմ ծանոթ եք եզրակացություններին։ Ինչ վերաբերվում է ԵՄ առաքելության և ՀԱՊԿ-ին, ԵՄ առաքելության բնույթը այլ է, այստեղի պարավորությունները այլ բնույթ ունեն, ՀԱՊԿ-ինը այլ բնույթ ունեն, կարծում եմ ծանոթ եք ինչի մասն է խոսքը։ Կրկին վերադառնամ այն հանգամանքին, որ ԵՄ առաքելության այս ժամանակահատվածում գործունեությունը կառավարության կողմից գնահատվում է դրական։ Այս կապակցությամբ մենք հայտարարել ենք, որ կարծում ենք, որ դա նպաստում է Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգության բարձրացմանը։ Շնորհակալ եմ։ Արձագանք եք համաձայն։ Դուք չպատասխանեցիք առաջի հարցին. Հիմք հանդիսացած երկու փաստաթղթերը Սահմանադրական դատարանը տեսել է թե չէ։ Երկրորդը, դուք ասում եք, որ անվտանգությունը բարելավվել է, բարձրացել է, արդյոք այս կառավարությունը համարում է, որ այդ 32-31 գյուղերի մեծ մասի օկուպացումը եղել է Եվրոմիության դիտորդների առկայությամբ և դա բարելավել է մեր անվտանգությունը։ Եվ վերջինը, պարոն Սաֆարյան, ես խնդրում եմ, դուք իբրև կառավարության ներկայացուցիչ այստեղ նկատի ունեցեք, որ այս արձանագրությունը դուք եք ազգային ժողովում զեկուցել և նաև ինչ-որ առումով անձնապես պատասխանատու եք հետագա իմ թվարկված վտանգների պարագայում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ինչպես նշեցի, հիմք հանդիսացող փաստաթուղթը ուղարկվել է Սահմանադրական դատարան։ Պատասխանատվությունը ես հասկանում եմ, որ ես եմ ներկայացրել բնականաբար, կառավարության ներկայացուցիչ որպես։ Ինչ վերաբերվում է սահմանների հետ կապված հարցին, կրկին նշեմ, որ բնույթը ԵՄ առաքելության այլ է, այդ առաքելության շրջանակներում իրենք կատարում են իրենց գործողությունները։